Հատվածը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։ Հարգելի բարեկամներ, մասնագետ on-line շանթի ուղիղ եթերում իր առողջության երաշխիք հավելվածով եւ տաղավարում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի տեղակալ Սամվել Մարգարյանը։ Բարև ձեզ, պարոն Մարգարյան, շնորհակալություն, որ եկել եք։ Դուք թարմ աչքով եք նայում առողջապահության համակարգին եւ ինձ շատ հետաքրքիր է պարոն Ալթունյանը հայտարարեց ամենասկզբում, որ պետք է մի հատ տեսնել այդ տնտեսությունը ինչպես է կատարվում, այսինքն մուտքեր, ելքեր, ծախսեր, հնարավոր է արդյոք դա դարձնել ավելի արդյունավետ։ Այս 2 ամիսը թույլ տվեց ինչ որ մի բան արդեն հետևություններ անել։ Վիճակը ձեր կարծիքով ինչպիսինն է։ Նայեք, մեր ըստ էության քայլերի հաջորդականությունը շատ վառ արտահայտված են կառավարության ծրագրում, այն կետերում, որոնք վերաբերվում են առողջապահության ոլորտին, եւ ըստ էության այսպես ներկա վիճակի գույքագրումը եւ եղած միջոցների առավել արդյունավետ օգտագործումը այդ անկյունակարային մոտեցումներից մեկն է։ Ինչ ենք հասցրել անել 2 ամսվա ընթացքում։ Այո, հասցրել ենք արդեն գույքագրել բոլոր այն ծախսային ուղղությունները եւ հիմա շարունակում ենք այսպես կոչված վարժություններ անել այն ուղղությամբ, թե ինչպես կարելի է արդեն 2017 թվականի համար նախատեսված բյուջեն, որը շատ չի տարբերվում 2016 թվականից, ելնելով պետության սուղ միջոցներից, հա, 85 միլիարդ 770 միլիոն դրամի մասին է խոսքը, առավել արդյունավետ օգտագործել։ Արդյունավետություն ասելով, ստեղ պետք է 2 ուղղություն ունել, հա, ում է հասնում այդ միջոցները, այսինքն ինչ բնակչության խմբեր են ծածկում եւ ինչի համար, то есть ինչ հիվանդություններից, հա, ըստ էության առողջապահության բյուջեի առյուծի բաժինը դա բնակչության տարբեր խավերի համար տարբեր բնույթի հիվանդություններ առողջապահական ծառայությունների ձեռքբերում է, ոչ այլ ինչ, քան ձեռքբերում։ Եվ պետք է նայել նաեւ որտեղից ենք գնում այդ միջոցները։ Այսօր մոտ 400-ին հասնող 490-ի չափ բժշկական հաստատություններ հանդիսանում են պետության այսպես կոչված պարտները պետպատվերի ծրագրով, դրանց մեծ մասը պետական բժշկական հաստատություններ են, մի որոշ ավելի փոքր հատված դա մասնավոր ծառայություններ մատուցողներ են, եւ մեր հիմնական աշխատանքը հիմա գնում է մեր պարտներների հետ հարաբերությունների հստակեցում։ Դա կառավարության ծրագրում այդ կետը հնչում է որպես պետպատվերի բաշխման մեխանիզմների թափանցիկության ավելացում մի կողմից, մյուս կողմից որակի վերահսկողություն։ Դրա համար հիմա մենք լուրջ աշխատանքներ ենք արվում մեր ներքին կառույցների վերազինման, կառուցվածքային փոփոխությունների, որպեսզի նրանք ավելի առողջ շուկայական մեթոդներով սկսեն հետևել այդ գումարի ծախսմանը, հա։ Առաջին հերթին կարևորագույն կառույցներից մեկը այս դեպքում պետական առողջապահական գործակալությունն է, ՊԱԳ-ը, որը ըստ էության պետք է կատարի այդ միջոցների վերահսկողի ֆունկցիան։ Մի կողմից նա առողջապահության նախարարության, այսինքն պետության կողմից քննքում է պայմանագրեր բուժ հաստատությունների հետ, մյուս կողմից ըստ էության պետք է գնա ամեն դրամի հետևից եւ վերահսկի, որպեսզի այն առավել արդյունավետ եւ հասցեական օգտագործվի։ Հնարավոր է, որ այդ կառույցը ՊԱԳ-ը ունի այդքան ներուժ, որ կարողանա այդ ամեն ինչին հետևի 400, քանի ասեցիք։ Այո, իրականում պետք չէ դրան նայել ասենց աբսոլյուտ տեսակետից, որ պետք է յուրաքանչյուր, չգիտեմ, 350,000 միջամտության հետևից գնալ, կան գիտականորեն ապացուցված արդյունավետ մոտեցումներ, հա, ընտրանքային մեթոդ եւ այլ, այսինքն նույնիսկ եթե յուրաքանչյուր 10-րդ դեպքը կամ 15-րդ դեպքն ես նայում, այսինքն ռիսկերի վրա հիմնված վերահսկողություն կա, որը իր արդյունավետությունը ապացուցել է ցանկացած ոլորտում, այսինքն թյուր կարծիքա, որ պետք է ամեն ինչը նայել մինչև վերջ, հա, ամեն անկետայի մեջ դնել կարդալ։ Եթե, չգիտեմ, ընտրանքային ստուգում ես իրականացնում, բայց ինքը հստակ հիմունքների վրա ինչ որ հիվանդանոցի կամ կոնտր ագենտի ծառայությունների մեջ եւ 10% ստուգման արդյունքը տալիս է նորմալ, այսինքն վիճակ, նշանակում է, որ ամեն ինչ նորմալ է, այսինքն պետք չի մտածել, որ պետք է ստեղծել եւս 500 հոգանոց թիմ, որը հետևում է ամեն մեկը մի հիվանդանոցի, այսինքն այստեղ մի քիչ ավելի ճկուն մոտեցումներ ենք մենք փորձում իրար։ Մյուս տարի, ինչպես ասեց պարոն Ալթունյանը, որ այդ գումարը հետո է գնալու, այսինքն բուժօգնությունը ցույց տուր, ծառայությունը տուր,
Հետո մենք կնայենք ում մոտ շատ եղավ, ում Դες մոտ հենց քիչ այդ եղավ։ թափանցիկության բարձրացման եւ արդյունավետության բարձրացման հիմնական երաշխիքներից մեկը պետքա լինի, այսինքն այստեղ պետքա կոպիտ ասած հաճախորդը ոտքերով քվեարկի, թե որ հիվանդանոցը ավելի շատ միջոցներ կստանա եւ որ հիվանդանոցը ավելի շատ ծառայություն կմատուցի, հա, որակի հետևից է մարդը գնում այսօր ցանկացած։ Հնարավոր է դրա պատճառով որոշ ուժ հիմնարկներ, որոնք ուղղակի ստացել են ի սկզբանե իրենց պետպատվերի չափը, այ օրինակ այս տարի ստացել են եւ դա ծախսում են եւ ստանում են այդ գումարները, բայց այդքան էլ լավ չեն կատարում իրենց գործը, բայց ինչ արած արդեն իրանց հատկացված է դա։ Հնարավոր է որ մյուս տարի նման բուժ հիմնարկները ուղղակի մնան առանց պետպատվերի, իրանց մոտ շատ քիչ գնան ոտքերով, ինչպես դուք ասեք, եւ փակվեն։ Այսինքն այն բուժ հիմնարկը, որը ի սկզբանե իր համար կանխորոշել է, որ ինքը լավ ծառայություններ չպետք է մատուցի, երևի ակնհայտ է, որ ժամանակի ընթացքում պետքա դա, չեմ կարծում, որ մենք շատ կտրուկ քայլեր անենք, չգիտեմ, մեր ինքնանպատակ չունենք որևէ բուժ հիմնարկ ոչնչացնելու կամ փակելու, բայց եթե դուք ինքներդ եք ասում, որ հիմնարկը ծառայություն չի մատուցում, ձեր մոտ էլ որպես քաղաքացի հարց պետք է առաջանա, ինչու են ձեր իսկ գումարները գնում այդ հիմնարկ եւ ոչ թե այլ հիմնարկ, որը ձեզ ավելի լավ ծառայություն կմատուցի, հա։ Պարոն Մարգարյան, եթե մենք խոսում ենք բուժ հիմնարկների մասին, մասնավոր եւ ասենք պետականների, հնարավոր է, որ մասնավորների մեջ այդ բանը մցվի, այդ ձևը, ինչ որ մասնավորների մի մասը, որոնք լավ կկատարեն իրենց գործը, կլինեն մակարդակով, բան, նրանք լավ շարունակեն։ Մի մասը այդ մասնավորները, բայց պետական պոլիկլինիկաների հետ, նման տեսակի ամբուլատորիաների հետ դուք ոնց կարաք նրանց չտակ։ Դե նայեք, ինչ վերաբերում է մարդը ուզած է գնում, չէ, ինչ որ մի պոլիկլինիկա։ Ինչ վերաբերում է արտահիվանդանոցային ծառայությունների հատվածին, այնտեղ աշխատում է այդ per capita-ի սկզբունքը, այսինքն ամրագրման սկզբունքը, այնտեղ այսպես թե այնպես առանց մեր որևէ միջամտությամբ հիմա նույնպես ազատ է քաղաքացին ընտրի իր պոլիկլինիկական ծառայությունը եւ գոնե մի տարվա պաուզայով, հա, այդ գումարը իր հետևից արդեն գնում է նոր պոլիկլինիկա։ Այսինքն այնտեղ հիմա էլ կա այդ մեխանիզմը եւ պետությունը երևի պետք է հետևի, որ ամեն դեպքում նրանք որակով բուժեն։ Դա մեր աշխատանքի երկրորդ հատվածն է, քանի որ պետությունը այստեղ նաեւ մի կողմից ծառայություն գնող է, մյուս կողմից էլ ումից որ գնում է դրա սեփականատերն է, հա, դուք ասեք պետական պոլիկլինիկաներ, այստեղ այլ աշխատանքի սպեկտր է, արդեն այդ հիմնարկների առողջացման, այդ հիմնարկներին բիզնես ինչ որ սկզբունքների վրա դնելու քայլեր պետք է արվեն, որը միգուցե մի փոքր ավելի երկարաժամկետ ու քրտնաջան աշխատանք է պահանջում, բայց ասել, որ եթե պետականը եկեք ամեն գնով իրան պահեմ ու ոչինչ չանեմ, դա էլ է սխալ մոտեցում։ Այստեղ պետությունը արդեն երկակի դերում է, համ ինքը իրեն է ոնց որ դիտողություն ու նկատողություն անում, որ շտկի, որտեղ պետական պոլիկլինիկան դա հենց ինքը պետությունն է, հա։ Դուք ինչ ռեսուրս եք տեսնում դրա մեջ, այո, այդ համակարգը աշխատի, ինչքանով ավելի շատ մարդ պետությունը կարող է, այսպես ասած, իր կողմից տրված գումարով ապահովի բուժսպասարկումով, որ ասենք ավելի շատ մարդ դա ստանա, չգնան հասնեն մինչև որևէ հիվանդանոց եւ իրենց ասեն, որ մեր պետպատվերն արդեն վերջացել է, հերթագրվեք, հետո մեկ էլ պարզում է, որ հերթը մի 3-4 ամսից հասնելու։ Գիտեք, այստեղ էլի երկակի է պատասխանել, պետք է ինքնանպատակ չդնել ինչքանով հնարավորինս շատ մարդ ստանա, որովհետև եթե մենք ունենք սահմանափակ միջոց, հայ ես ասացի 85 միլիարդ դրամ, պետք է հիմա մենք այդ հաշվարկների մեջ ենք, որ հասկանանք լավ, ինչքան մարդու կարելի է նորմալ բժշկական ծառայություններ մատուցել։ Միգուցե հաշվարկները ցույց տան, որ այսօրվա մեր շահառուների շրջանակն է գերագնահատված կամ շահառուներին տրամադրվող ծառայությունների շրջանակն է գերագնահատված։ Պետք է վերանայել պրիորիտետները, հա, այդ առաջնայնություններ պետք է շահարկել։ Ում է հասնում, մի կողմից կլինի հա հիվանդությունների ցանկ, որը դա բաց քննարկումներ կրնեն, որ կհասկանանք, որ հիվանդություններն են մեր համար առաջնայնություն։ Այսօր բոլորս էլ գիտենք, որ 85 միլիարդով բոլորին բոլոր հիվանդություններից հնարավոր չէ բուժել, հա։ Եվ մյուս կողմից կդնենք բնակչության խմբերը, հա։ Մենք ունենք սահմանափակ բյուջեի սկզբունքն է աշխատում։ Մենք ունենք սահմանափակ բյուջե այս հիվանդության վրա։ Մենք նմանատիպ մի փոքր վարժություն արեցինք տարեվերջին, երբ որ գույքագրում արեցինք նոյեմբերին, այդ այն կոնկրետ քայլերից, որ արել ենք, պարզվեց, որ տարբեր ծրագրերից եւ չօգտագործված միջոցներից, ասենք մոտ 1 միլիարդ 500 միլիոնի չափ, կարող է մի փոքր սխալվեմ թիվը, խնայողություններ են առաջացել։ Այդ նույն
վարժությունը շատ ավելի արագ ու մինի մակարդակով արեցինք, նայեցինք, տեսանք, որ ծրագրերում ունենք խնդիրներ, այդ ծրագրերը շարեցինք ըստ առաջնայնությունների եւ վերաբաշխում արեցինք դեպի այդ առավել հանրային կարիք ունեցող ծրագրերին, հա, կարծեմ այսօր հենց մենք մամուլում կտարածենք այդ թվերը, դրանք հրապարակային թվեր են, հա, հիմնականում առաջին տեղում դա սրտի անհապաղ վիրահատություններն էր, հետո գալիս էր այդ մոր եւ մանկան, զինակոչիկների, այսինքն նրանք որպես առավել հանրային կարևորություն ունեն այդ ուղղությունները, հա, սահմանափակ բյուջեի դեպքում մեկ-մեկ իրականում պետք է դժվար ու ցավալի որոշումներ կայացնել, որովհետև բոլորին լավ շատ դժվար է լինում, դա արդեն պոպուլիզմի է վերածվում։ Դժվար ցավալի որոշումներից մեկը, ինչքան գիտեմ նա էր, որ այն դժվար մատչելի հետազոտությունների գինը բավականին իջացվեց, չէ, այսինքն 50-ից 35 հազար, ինչքան ես գիտեմ, եւ լաբորատոր որոշ հետազոտությունների գինն էլ, որը պետությունն էր տալիս, նույնպես իջացվեց։ Ցավոտեր ինչի, որովհետեւ այդ ովքեր որ դա իրականացնում են, այդ կենտրոնները, այնտեղ սկսվեց, այսպես ասեմ ես, փնփնթոց։ Այո։ Այսինքն նրանց դուր չեկավ եւ անգամ, պարոն Մարգարյան, ինձ այսպիսի մի բան ասացին, ասին, եթե սենց շարունակվի, եթե մենք պետք է ուրեմն այդքան մեր ինքնարժեքին մոտենա մեր այդ բանը, գործը, որ մենք անում ենք, թվեր կնկարենք։ Մի քիչ ձեր չեմ համաձայնվի, անձամբ եմ զբաղվել այդ գների վերանայումով, ասեմ ոչ մի նկարած թիվ այնտեղ չի եղել, շատ խնամքով ուսումնասիրել ենք յուրաքանչյուր ուղղությունը։ Չէ, իրանք կսկսեն նկարել։ Չէ, ես դες ասեմ, հավատացեք, չէ, նկարելու համար ես ասացի մեր գործիքները, դա պետական առողջապահական գործակալությունն է, իր գործիքակազմով, որը հավատացած եղել։ Առողջապահական տեսչությունը երևի մի քիչ ավելի ակտիվ է, որոնք, այսինքն մենք էլ միամիտ հանդիսատես չենք, որ իրանք նկարեն, մենք էլ կարդանք ու ժպտանք, հավատացած եղեք։ Այսինքն դուք պատրաստ եք դրան, որ այդպիսի բան կարող է երևույթ կարծվի։ Ես չեմ կարծում մի քիչ կասկածի տակ եմ դրում ինչի պետք է սկսվի, որտեղ ասեմ, եթե այն գները, որոնք իջեցման արդյունքում ստացել էինք, լինեին ոչ շուկայական, անիրատեսական, միգուցե կհամաձայնեի ձեր հետ, բայց հավատացած եղեք, խորը ուսումնասիրություն ենք արել, ուսումնասիրել ենք թե ապահովագրական ընկերությունների գները, որոնք մեծ գնորդ են համարում բժշկական ծառայությունների, թե մասնավոր հատվածում մանրածախ գները, եւ հավատացեք գները համադրելի են եւ բավականին շուկայական։ Պարոն Մարգարյան, մի խորհուրդ էլ ես տամ ձեզ, էլի միամիտ չեք, որ դա չի իմանաք, իհարկե կոռուպցիոն պահը պետք է դուք նույնպես հաշվի առնեք, որովհետև դա բավականին լավ նստած է այս ամեն ինչում, ցավով եմ ասում, եւ այդ անարդյունավետ ծախսի մեջ բավականին մեծ տեղ է դա գրավում։ Եթե հնարավոր լինի դա, ես օրինակ իմ օրինակի վրա կարող եմ ասեմ, որոշ բաների հետ գործ ունենալով, կարող եմ ասել, որ որոշ բաներ, ծախսեր իմ ծանոթների մոտ բան վերացել են։ Այսինքն ձեր գալու հետ վերացան, հասկանում եք։ Դա արդեն խոսում է նրա մասին, որ ինչ որ բան, պահ, լուսավոր պահ մտավ թեմայի մեջ, էլի ես, եթե հնարավոր լինի հաշվի առնել պատճառները, ինչի դա եղավ, ինչից դարավ այդպիսի ծախսեր առաջացան եւ դրանք կարելի է իրոք այնպես անել, որ չլինեն, դա էլ դες մի քանի միլիարդ հեքիպես մի տարի կբերի, որ դա գնա այն ինչի համար բոլորս աշխատում ենք, այսինքն ինչ շատ քիչ ժամանակ է մնացել, եկամուտի ինչ միջոցներ եք տեսնում, բացի նրանից, որ եղած գումարը կարելի է ճիշտ արդյունավետ օգտագործել, ձեր կարծիքով ռեսուրս ունենք, ավելացնենք ինչ որ գումարներ, որոնք մտնում են համակարգ։ Եկամուտների իմաստով, այո, իհարկե, այդ նույն որ ասացի պետական հիվանդանոցներին, պետական հիմնարկները, որոնք ըստ էության պետության տիրապետման տակ են, իրենց արդյունավետության բարձրացումը ես հավատացած եմ կբերի իրենց ոչ պետպատվերային եկամուտների ավելացմանը։ Այսինքն այդ ղեկավարները տեղում պետք է մտածեն, որ սա վերջի վերջո եթե պետական է ՓԲ-ն, դա չի դադարում բիզնես լինելուց։ Ընդհանրապես բաժնետերը պետությունն է, ու պետք է մի քիչ բիզնես մտածելակերպ մնել մարդկանց մեջ։ Ես հասկանում եմ առողջապահության մեջ միգուցե դա կարող է ոչ պոպուլյար հնչել, բայց պետք է մարդիկ հասկանան, որ թե ինքը պոլիկլինիկայի տնօրենն է, դա չի նշանակում, որ ինքը բարեգործական ինչ-որ միության տնօրեն է։ Ինչ խոսքերով ինքը տենց ասում, բայց իրանք վատ բիզնեսմեններ չեն, երբ որ գործը գնում է ինչ-որ անձնական շահերի մասին դες ասել։ Չէ, խոսքը գնում է պետության շահի եւ պաշտոնական թվերի մասին միայն։ Այո։
Դե շատ շնորհակալություն Տարոն Մարգարյան, գիտեք ինչ, մեր ոլորտում մենք բոլորս բժիշկներ ենք եւ անգամ տնօրենները եւ շատ ժամանակ լինում է տնտեսական թվող ոլորտի ղեկավարները էլի բժիշկներ են եւ մեզ պակասում են սենց կողքից նայող, սառը դատող տնտեսագետներ, ֆինանսիստներ, որոնք ուղղակի դնում են մի կողմ էմոցիաները եւ ասում են, որ թիվ է այդ թիվը պետք է ուրեմն լինի այսպես, այսքան է հատկացվում, ախ, օխ եւ այլն այդ բաները չլինեն։ Այնպես որ շատ շնորհակալություն, մենք միշտ կլինենք կապի մեջ, դուք էլ իմացեք, որ եթե ինչ-որ բան կա ասելու, որ ժողովուրդը պետք է իմանա ճիշտ ընկալի, խնդրեմ այս տաղավարը ձեզ համար։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք ընդհատվենք եւ հետո կշարունակենք Մասնագետ on-line։ Հատվածը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պատվերով։ Շարունակում ենք Մասնագետ on-line-ը, տաղավարում է պրոֆեսոր Մովսիսյանի անվան առողջության կենտրոնի տնօրեն Գոհար Մովսիսյանը։ Բարև ձեզ Տիկին Գոհար, առաջ երթիդ խնդրում եմ մի հատ մեզ ասեք պրոֆեսոր Մովսիսյանի մասին, որի անունով դուք դրել եք ձեր կենտրոնը։ Այդ տանը, որտեղ հիմա գտնվում է առողջության կենտրոնը, ապրել է երկար տարիներ պրոֆեսոր Մովսիսյանը, նա եղել է մեր ուրուցկաբանության ինստիտուտի հիմնադիրներից եւ աշխատել է Ֆանարչյանի հետ դեռ այն ժամանակներում, երբ ինստիտուտը գտնվում էր Թումանյան փողոցի վրա։ Զբաղվել է ռադիոբիոլոգիայով եւ օնկոիմունոլոգիայով։ Իմ կողմից ասեմ, որ պրոֆեսոր Մովսիսյանը եղել է ռենտգենոլոգիայի հիմնադիրներից մեկը Հայաստանի, մենք գիտենք դրա մասին, եւ նա ձեր պապիկն է։ Լավ, իմացանք։ Տիկին Գոհարի, կենտրոնը, որը պրոֆեսոր Մովսիսյանի անվանում է, ինքը նման չի ոչ մի ուրիշ կենտրոնի Հայաստանում եղած, այդպեսի, այսինքն թե դասական բժշկություն ոնց որ ուրիշ տեղը, դե դուք դա չեք անում համարելով երևի, որ այդպեսի կենտրոններ շատ կան։ Ավելի լավ է զբաղվել ինչ-որ մի ուրույն, մի հետաքրքիր ուղղությունով։ Այ կարող եք ասել, ինչն եք դուք ընտրել ձեր հիմնական բուժօգնությունը, բուժծառայությունը։ 2011 թվականին Ես կասեմ փախտի բերմամբ, որովհետև չէինք էլ մտածում այդպիսի կենտրոն բացել, ստացվեց այնպես, որ մենք դառանք հալոթերապիայի հիմնադիրը Հայաստանում, հալոթերապիայի եւ ոչ անձավաբուժության ուզում եմ նշել դա։ Հալոթերապիան բուժական միջոց է, ոչ դեղորայքային, որը ամբողջ աշխարհում գործում է արդեն 25 տարի, բայց Հայաստանում գործում է 11 թվականից, այսինքն 6-րդ տարին է, ինչ մենք աշխատում ենք։ Հալոթերապիան դա այն բուժական մեթոդն է, որի գլխավոր ազդող գործոնը 4 նատրի քլորի փոշին է։ Այսինքն հատուկ սարքավորումների միջոցով մենք վերարտադրում ենք աղի հանքերի միկրոկլիման։ Իսկ աղի հանքերի օգտավետության մասին առողջության համար իհարկե հայտնի է շատ շուտվանից, դարեր ի վեր։ 19 թվականի կեսերին, 1843 թվականին առաջինը այդ նպաստավոր բարենպաստ ազդեցությունը նկատեց Ֆելիքս Բաչկովսկին Պոլշայի Վիլիչկա քաղաքում, որտեղ աշխատում էին հանքափորները, նրանք արտահանում էին աղ։ Իսկ Ֆելիքս Բաչկովսկին հետևում էր այդ հանքափորների առողջությանը եւ նա նկատեց, որ ոմանք, որոնք շատ հիվանդ էին սկզբում, աշխատանքի իրենց ընդունման սկզբում, ունեին թոքային, բրոնխային, շնչառական ուղիների հիվանդություններ, մի առժամանակ հետո ապաքինվում են։ Եվ հետազոտելով հիվանդներին նա հասկացավ, որ ապաքինում է անձավը։ Այդ հետազոտման մի տեսանյութ ունենք, որ հետազոտումը ձեզ մոտ է կատարվում։ Եկեք դիտենք։ Ինչն է փորձում պարզել նրանից առաջ, որ արդեն այդ սկսվի գալոթերապիան։ Անպայման պետք է լինի։ Անպայման պետք է լինի նախնական ախտորոշումը։ Պարտադիր, այսինքն թոքերի վիճակը, բրոնխերի վիճակը, այդ Բժշկի Գոհարն է, որը մեր անցյալ շաբաթվա հյուրն էր, որին մենք իրոք շատ վստահեցինք։ Նա հիմա հետազոտում է բալիկին, այո։ Բոլորովին ամբողջովին ստուգում ենք, անում ենք նախնական կոնսուլտացիա, որովհետև յուրաքանչյուր մանրուք մեր համար կարևոր է, որպեսզի ճիշտ նշանակվի բուժումը եւ հետո ճիշտ վարվի։ Դե եկեք վերադառնանք գալոթերապիային, ահա մենք տեսնում ենք սա տարօրինակ ձևի պատ, դա սենյակի պատն է, ինչու է նա այսպեսի, այդ ինչ ռեմոնտ եք դուք արել, ասեք։ Սա աղային ռեմոնտ ենք արել։
Ամբողջ պատերը ծածկված են աղով, դա մեր ավանի, աղի հանքի աղն է, պատված են առանց սոսնձի, սա բացարձակապես էկոլոգիապես մաքուր, այսպես ասեմ, վերանորոգում է, հատակը նույնպես ծածկված է աղով, ինչպես տեսնում եք, սա մեր առօրյան է, առանց Երեխաները այս պահին բուժվում են։ Այո, իհարկե։ Այս սարքի մասին խնդրում եմ ասել։ Այո, այս սարքն է։ Չնայած որ պատերը ամբողջ, սա հալոգեներատոր է, ասեմ, չնայած որ պատերը ամբողջովին պատած են աղով եւ հատակը նույնպես, իհարկե մենք բոլորս դպրոցում անցել ենք ֆիզիկա եւ կենսաբանություն եւ հրաշք կլինի, եթե պատից առանց ոչ մի ազդեցության պոկվի ինչ որ աղի մի կտոր, անցնի մեր շնչառական ուղիները եւ մեզ բուժի։ Հալո կամերաներում կամ հալո խցիկներում, ինչը որ մենք հիմա տեսանք, աշխատում են հալոգեներատորներ։ Նրանք են ապահովում այդ բուժական միկրոկլիման։ Հալոգեներատորը տեղադրվում է սենյակից, հալո խցիկից դուրս, նախապես ծրագրավորվում է օդի խտությունը եւ ժամանակը, որը հիվանդը պետք է անցնի հալոխցիկում, հետո սկսում է աշխատել հալոգեներատորը։ Իսկ հալոխցիկում գտնվում է օդի խտության չափիչը, դատչիկ կոնցենտրացիա, այսպես ասեմ, այո, որը որ անդադար չափում է 4 նատրիքլորի խտությունը հալոխցիկում։ Եվ երբ օդը նոսրանում է, ազդակ է տալիս հալոգեներատորին միանալ նորից, իսկ երբ օդը հագենում է տրված խտությունով, ազդակ է տալիս կանգ առնել։ Այսինքն ինչպես յուրաքանչյուր բուժման մեջ եւ ինչ որ մի բան, որով մենք բուժում ենք, շատն էլ է վատ, քիչն էլ է վատ, պետք է լինի ճիշտ քանակով, որը դուք ընտրում եք ինդիվիդուալ, յուրահատուկ։ Ոչ թե վատ է, այլ նույնիսկ երբեմն վտանգավոր է։ Օրինակ, եթե մեր մոտ գալիս են ալերգիկ ասթմաներով, բնույթի ասթմաներով, գերազանցումը 4 նատրիքլորի հալոխցիկում կարող է բերի ուղղակի բրոնխոսպազմի։ Եվ նաև երեխաների համար օբստրուկտիվ ռեցիդիվող բրոնխիտների դեպքում նույնպես եթե օդի խտությունը 4 նատրիքլորի խտությունը օդում գերազանցի չափաբաժինը, նույնպես երեխաների մոտ կարող է վիճակը ոչ թե լավանալ, այլ վատանալ։ Դրա համար պարտադիր հալոխցիկները պետք է աշխատեն միայն եւ միայն օդի չափիչի արկայության դեպքում։ Բացի դրանից կարևոր է նաև օդափոխման համակարգը, որովհետև յուրաքանչյուր սեանսից հետո պետք է կատարվի լիարժեք օդափոխություն եւ հետո նոր արդեն հաջորդ պացիենտները կարողանան այցելել։ Ես ճիշտ հասկացա, որ երեխաները հաճույքով են գալիս այդ գալով սենյակը մտնելու համար, ճիշտ է։ Այսինքն նրանք գալիս են իմանալով, որ իրեն սպասում է շատ հետաքրքիր ժամանց խաղալ իրար հետ, ինչ-որ այդպես խաղալիքներով, ամեն ինչով, և իրանք ինձ թվում է չեն էլ մտածում, որ իրանք հիմա բուժվում են, ճիշտ է։ Չեն մտածում, մեր մոտ շատ հաճախ գալիս են շակերտների մեջ ասված տանջված բալիկներ, որոնք ասենք շատ են այցելել բժիշկներին, անցել են ոչ այդքան հաճելի բաներով, արդեն այդ ամեն ինչ անցած։ Այո, մենք և շատ անգամ փախում են ոտքը ներս դնել, բայց իհարկե առաջին այցելությունից հետո գալիս են մեծ հաճույքով և երեխաները և ծնողները։ Տիկին Մովսյան, կարող եք ասել հիմնական ցուցումները, հիմա ասենք խոսում ենք երեխաների մասին, երեխաների համար հիմնական ցուցումները գալոթերապիայի որն են։ Եվ երեխաների եւ մեծահասակների համար ցուցումները գրեթե նույնն են։ Ուղղակի կան հիվանդություններ, որոնք բնորոշ են ավելի մանկական տարիքին։ Դա ռեսպիրատոր տրակտի գրեթե բոլոր հիվանդություններն են։ Սկսած մեր մեծերի եւ փոքրերի քթից դա պալինոզներն են, սեզոնային ալերգիաները, ալերգիկ եւ վազոմոտոր ռինիտներն են, հետո ինչը բնորոշ է ավելի մանկական հասակի, դա ադենոիդ վեգետացիաներն են, քրոնիկ տոնզիլիտներն են, լարինգոտրախեոսպազմը, շատ հաճախ այցելում են մեզ կեղծ կրուպով տարապող բալիկները, իհարկե արդեն սրացումից ահագին հետո, օբստրուկտիվ եւ ոչ օբստրուկտիվ դրսևորող բրոնխիտները, թոքաբորբից հետո երկարատև հազը, մածուցիկ դժվար դուրս եկող խորխը։ Այ ինչ ասում եք, այնքան հաճախ է լինում մանավանդ փոքրերի մոտ, մեծերի մոտ էլ։ Ու նրանք ամբողջ ժամանակ ինչ-որ դեղեր են կուլ տալիս։ Ճիշտ է։ Այո, ճիշտ է։ Մենք ընտրեցինք այս մեթոդը մեր աշխատանքի մեջ նաև այն պատճառով, որ այն
լիարժեք բնական մեթոդ է։ Այն ինչ որ մենք տեսանք հալոգեներատորի մեջ տեղադրվում է ընդամենը 4 նատրի քլորը, մեր աղեղանքից ստացված 4 քար աղը, նատրի քլորը, որը այնքան մանր է փոշիացվում, որ համարյա թե դառնում է ուղղակի աննկատ մասնիկներ, երևի մոլեկուլի նանո չափերի հասնող կոնկրետ չափս ունեն։ Հետազոտությունները 1991 թվականին, երբ դեռ խորհրդային միություն էր, Լենինգրադում այն ժամանակ Սանկտ Պետերբուրգ չկար, կար Всесоюзный пульмонологический центр, եւ մենք ունենք բժիշկներ, որոնք հիմա աշխատում են ֆիզիոթերապիայի, կուրարտոլոգիայի ինստիտուտում, նրանք նույնպես մասնակից էին այդ հետազոտությունների, այսինքն ամբողջ խորհրդային միությունով էին կատարում այդ հետազոտությունները, թե ինչն է ազդում աղի հանքերում մարդու վրա, ինչն է, ինչ որ գործոնն է բերում բուժման։ Պարզվեց, որ դա 4 նատրի քլորի փոշին է, բայց փոշին պետք է լինի ռեսպիրաբել, այսինքն շնչվող, այնպիսի չափսի 0.5-ից մինչև 1.5 միկրոմետր, որպիսի նա կարողանա հասնի մինչև ալվեոլ։ Եթե եղավ շատ թեթև, չի ուղղակի կնստի մեր քթանցքում եւ չի խորանա, եթե լինի ծանր, այն կնստի հատակին եւ չի շնչի։ Այս ամեն ինչի տակ կա շատ լուրջ գիտական հիմնավորում։ Այսպես կարող ենք ասել։ Հա, եւ Տիկին Մովսիսյան, այդ բոլոր, օրինակ դուք ասեցիք պոլինոզներ, ես մի անգամից հիշեցի բազմաթիվ իմ ծանոթներին, որոնք մայիսի, հունիսի կողմերը խուճապի մեջ են, որովհետեւ բարդիները պետք է սկսեն ծաղկել, իրենք կունենան այդ ամբողջ երևույթները եւ այլն։ Եթե նրանք նախորոք այդպես փորձ ունեք, գան անցնեն այդ կուրսը, նրանք կարող են այդքան նախորոք չէ, այո, նրանք անպայման հեշտ կտանեն, բայց ոչ թե շատ նախորոք, այլ առաջին իսկ ախտանիշները սկսվելու դեպքում, առաջին իսկ, այսինքն երբ առավոտյան վեր ես կանում եւ առաջի անգամ զգում ես քորը աչքերում, թեթև փրշտոց, քոր, այո, կոկորտում, անպայման այդ ընթացքում երբ հաճախում են մեզ, բուժումը կատարվում է ավելի հեշտ։ Նույնիսկ հուլիս ամսին, երբ գալիս են պալինոզով հիվանդները, որոնք արդեն հորմոնային դեղորայք են ընդունում, որովհետև չեն կարող այլ կերպ շնչել, այդ դեպքում էլ է օգնում, բայց ավելի մի քիչ դժվարանում, երբ երկարում է բուժման ընթացքը։ Բացի դրանից ես կարող եմ ասել, որ հաջորդ տարի, երբ այցելում են այդ հիվանդները, նրանց բուժման կուրսը լինում է ավելի կարճ։ Այ կարճ ու երկարի մասին է ուզում հարցնել, ինչքան է տևում մեկ սեանսը, երբ որ ներսնեն, ու ինչքան անգամ պետք է գան, որ դուք ինչ-որ մի արդյունք ստանաք։ Յուրաքանչյուր ախտորոշում ունի իր օրերի քանակը եւ իր օպտիմալ ժամանակը, որը հիվանդը պետք է անցկացնի հալոխցիկում։ Օրերը տատանվում են 10-ից 30 օրերի քանակը, իսկ ժամանակը կես ժամից մինչև 90 րոպե, ժամ ու կես։ Դա կախված է ախտորոշումից։ Հենց այդ պատճառով մեզ ամենասկզբում մենք կոնսուլտացիա ենք անում, որպեսզի ճշգրիտ ախտորոշում ունենանք, որպեսզի ճշգրիտ կարողանանք որոշենք թե ժամանակը, թե օրերի քանակը եւ թե օդի մաքսիմալ նատրի քլորով խտությունը, որը մենք պիտի ապահովենք այս կամ այն հիվանդի համար։ Եվ այդ ամեն ինչը հսկողության տակ է լինում, միանշանակ։ Դուք շատ լավ նկատում եք երևի, թե ինչպես է գնում բուժման այդ գործընթացը, այս մարդը 3-րդ անգամ, 5-րդ, 8-րդ անգամ արդեն ինչ-որ տարբերություն սկսում եք տեսնել եւ պատկերացնում եք, թե փոփոխություն մտցնեք, չմտցնեք, ինչ անեք։ Ոչ թե ինչ մի sense կարծրացած մի ձև է, որ ասում ես ով ուզում է գա, հենց sense պետքա լինի։ Ոչ, շատ անհատական կարելի է ասել, մոտեցում է պահանջում այս բուժումը, որովհետև ինչ է կատարվում, երբ 4 նատրի քլորը հասնում է ալվեոլներ, այնտեղ օսմոտիկ գրադիենտն է ավելանում եւ ներթափանցում է հեղուկը դեպի ալվեոլ, ներթափանցում է թաղանթ ալվեոլի։ Այստեղ հեղուկացվում է մածուցիկ խորխը, սկսում է աշխատել բրոնխիալ էպիթելին եւ խորխոտ հազի ձևով մաքրվում են ալվեոլերը։ Բայց ամեն մարդու մոտ դա կատարվում է յուրովի։ Մենք այդ մի քանի օրը, երբ առատանում է խորխոտ հազը, կոչում ենք սրացման պահ կամ ռեակցիայի պահ։
թե երբ կլինի մենք այդ օրը, այսինքն երեխաների մոտ դա կարող է լինել 3-րդ սեանսը, մեծահասակների մոտ 5-ից 6-րդ սեանսը։ Դրա համար մոտեցումը պետք է լինի անհատական։ Սրացման պահերին կողքից կարող է նշանակվել նաև արոմաֆիտոթերապիա, ինչը որ մենք ունենք մեր Մենք տեսանյութ ունենք, եկեք դիտենք, այստեղ մի այս սարքերը ես Սա լազերոթերապիայի սարք է, որը օգտագործում է շատ անգամ լոր պաթոլոգիաների ժամանակ, քիթկոկորտ հիվանդությունների զուգակցվում է հալոթերապիայի հետ։ Ինչ որ կա մեր կլինիկայում, ամբողջը զուգակցվում է հալոթերապիային, լազերային ճառագայթ է, ստանում են երեխաները հիմնականում, պատահում է եւ մեծերը։ Սա ուլտրաձայնային սարքավորում է, արվում է ֆոնոֆորեզ, հաճախ ֆոնոֆորեզը մենք կատարում ենք պնևմասկլերոզի ժամանակ, ասթմաների ժամանակ, միջին եւ ծանր ընթացքի եւ նույնպես անպայման հալոթերապիայի հետ միասին։ Կրկին որոշ ես գտնում եմ զուգահեռներ չինական բժշկության հետ, որովհետև եթե մենք վերցնենք ֆիզիո եւ ռեֆլեքսոթերապիան, մենք էլի գալիս ենք հատուկ կետերի, հատուկ զոնաների, դա իրոք այդպես է։ Չեմ մտածել այդ մասին, ճիշտն ասած, ուղղակի բուժումը, երբ ֆիզիոթերապիան պետք է լինի, ոնց ասեմ, ոչ միայնակ բուժումը, միայնակ հալոթերապիան չի կար։ Մոնոթերապիան բժշկության մեջ այդքան էլ արդյունավետ չի, դա բոլորս գիտենք։ Եվ միշտ բժիշկները կարելի է անել մոնոթերապիա շատ մեծ ինչ-որ չափաբաժիններով դեղերի, սպասելով էֆեկտի, մենք ստանում ենք կողմնակի էֆեկտներ։ Իսկ եթե վերցնում ենք քիչ, մի քիչ սրանից, նրանից ճիշտ գրագետ ձևով այդ ամեն ինչը համակցված։ Այսինքն կոմպլեքսային ռեաբիլիտացիան, կոմպլեքսային ռեաբիլիտացիան միշտ ավելի արդյունավետ է լինում, քան ինչպես դուք ասացիք, մոնոթերապիան։ Փաստորեն տեսեք, երեխային, որ մենք տեսանք, նրան կոկորտի հետ կապված, շնչառական ուղիների հետ կապված ինչ-որ պաթոլոգիա էր, որը դուք թվարկեցիք նաև հալոթերապիայի ժամանակ։ Ուրեմն եթե նույն երեխան, որ անցնում է հալոթերապիան, նաև լազերային եւ ձեր ասած արոմաթերապիայով կարողանում եք դա արդյունքը լինում է շատ ավելի լավ։ Շատ ավելի լավ է լինում։ Բացի դրանից հազացող բալիկներին շատ հաճախ նշանակվում է պաստուրալնի դրինաժ, պաստուրալ դրինաժ եւ վակուումային մերսում։ Դա նույնպես արվում է արոմաթերապիայի սարքը միացրած ժամանակ։ Այդ դեպքում երեխաները եւ մեծերը, ոչ միայն երեխաները շնչում են բրոնխոսպազմալիտիկ խորխաբերի յուղեր եւ արվում է դրինաժ, որը թույլ է տալիս ազատվել խորխից այն հատվածներում, որտեղից որ դժվար է նա դուրս գալիս ուղղակի թե այն պատճառով որ թերի երեխաների մոտ զարգացած մկանները, շնչառական մկանները, թե ուղղակի իրանց ֆիզիոլոգիայից ելնելով տարիքային, թե եթե դա մեծահասակ է ուղղակի իր վիճակից ելնելով։ Դա շատ արդյունավետ մերսում է եւ երևի թե այդ մերսումով մենք տարբերվում ենք ուրիշ։ Մենք դա մեր հաղորդման մյուս բաժնում ցույց կտանք, որովհետև շատ հետաքրքիր տեսանյութեր ունենք։ Սիրելի բարեկամներ, եկեք ընդհատվենք, դուք արդեն պատրաստվեք զանգահարելու եւ Գոհար Մովսիսյանը կպատասխանի այն հարցերին, թե ինչքանով ձեզ ցուցված է նման տեսակի բուժում։ Շարունակում ենք Մասնագետ on-line-ը, տաղավարում է պրոֆեսոր Մովսիսյանի անվան առողջության կենտրոնի տնօրեն Գոհար Մովսիսյանը։ Տիկին Գոհար, զանգում ենք, լսում ենք, ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդումը եւ ուզում եմ մեկ հարց տալ բժշկուհուն։ Այո։ Ես Վահանաձև գեղձի վիրահատություն եմ տարել։ Այո։ Արդյոք կարող եմ բուժվել իրենց մոտ, բնական է որ հազ ունեմ։ Հիմա անընդհատ պոլիկլինիկաներում եւ այլն բուժվել եմ դեղերով եւ այլն։ Երբ որ գալիս է բանը գարնան ասում այդ շրջանը նորից հազը սկսվում է նորից դեղերով այդպես դադարեցնում ենք։ Հիմա ես չգիտեմ, ձեզ մոտ կարող եմ բուժվել թե չէ, ցուցումներ ձեզ մոտ պետք է անցնեմ կամ պոլիկլինիկայի քարտով կամ չեմ կարող։ Շնորհակալություն Տիկին։
Ինչ կասեք, այ եթե այդպիսի մի մեր քաղաքացի վերկացած եւ եկած լիներ արդեն ձեզ մոտ եւ այդ նույն հարցով դուք ինչ կասեիք իրեն, ինչպես կվարեիք նման հալոթերապիան, ինչպես յուրաքանչյուր բուժում ունի նաեւ իր հակացությունները, բացի ցուցումներից, որը ես թվարկեցի, ունի իր հակացությունները։ Հակացությունների մեջ այն ինչ որ վերաբերվում է վահանաձև գեղձի խանգարումներին, միայն հիպերտիրեոզն է, տոքսիկ զոբը։ Ուրիշ ոչ մի հակացություն կախված վահանագեղձի հետ չկա։ Հիպոտիրեոզի ժամանակ ընդհանրակը ցուցված է հալոթերապիան, որովհետև լավանում է նյութափոխանակությունը եւ իհարկե ինքնազգացողությունը։ Հետո Գոհար, չի բացառվում, որ իր հազը կապ չունի վահանաձև գեղձի հետ եւ ամեն դեպքում պետք է քաղաքացին գա եւ մի հատ իրեն ստուգել, միգուցե նրա մոտ հենց բրոնխիտ է կամ բրոնխո ինչ որ լարինգիտ է, ինչ որ մի այդպիսի երևույթ է, քրոնիկական ֆարինգիտ է սկսվել, որը որ շատ լավ կարող է օգնի եւ ոչ մի կապ չունի։ Միակ բանը որ պետք է պարզեք, որ նա ինչ որ այդ հորմոնալ իրեն ֆոնը ինչպիսին է, եթե չկա հիպերտիրեոզ, ուրեմն ինքը շատ հանգիստ կարող է այցելել, իհարկե դա չի նշանակում, որ հենց միանգամից պիտի անցնի բուժումը։ Մենք կանգնեցինք մերսման վրա, ունենք տեսանյութ, եկեք դիտենք, այ ասեք մերսումը ինչով է օգնում այս ամեն ինչին։ Մերսում մենք ունենք վերականգնողական, բուժական մերսում, իհարկե հոդացավերի, մկանային ցավերի համար, կեցվածքի խանգարումների ժամանակ, սկոլիոզի, կիֆոզի, բայց ինչ որ մենք հիմա ենք տեսնում, սա արոմաֆիտոսաունա։ Այո, սա հրաշք է։ Ահա, սա սկիզբն է, իսկ մերսումը շարունակությունը։ Սա ովքեր շատ են սիրում սաունա, դրանից տանը կարող են ունենալ եւ իրենք ուղղակի կդառնան երջանիկ։ Այո, կարող են ունենալ, որտեղ ասես այդ ջերմություն ամեն ինչ կառավարվում է, ճիշտ է, ստեղծվում է։ Լիարժեք ավտոմատացված է, մենք ստացել ենք այս տակառիկը Սիբիր, Կրասնոյարսկից, պատրաստված է սիբիրյան կեդր ծառից եւ հոտը հրաշալի է, հենց բացում ես։ Ինչ է այստեղ կատարվում, սա արոմաֆիտոսաունա է, բայց սա բուժական սաունա է, այն ունի մի քանի, տեսեք, պրոգրամ ազդարավլենիա, առողջացման ծրագրեր, դա սիրտանոթային համակարգն է, մաշկն է, նյութափոխանակության, մկանների, հոդացավերի, դիմադրողականության անկման։ Ինչ միացրեցիք, դա ինչ է տալիս։ Դատչիկ, որը որ երբ արդեն սկսվում է սեանսը արոմաֆիտոսաունայում, այո, դատչիկը ցույց է տալիս առաջինը սրտի աշխատանքը, որին մենք հսկում ենք եւ մեր հաճախորդը երբեք չի մնում մենակ այդ տակառիկում նստած եւ ցույց է տալիս ծախսած կալորիաները, ինչը շատ է ուրախացնում բոլորի մանավանդ կանանց։ Որ ոչինչ չանելով կարելի է ծախսել կալորիաներ։ Այո, ոչ միայն ոչինչ չանելով, այլ հաճույք ստանալով։ Բոլոր միահարողների երազանքն է, որ հենց այնպես մեկ էլ սկսես ծախսել, էլի։ Այո, ծախսվում են կալորիաները, յուրաքանչյուր սեանսի ժամանակ կորցնում են 400-ից 600 գրամ, կշեռքը կողքը դրված է, բայց պետք է պահպանել այդ կորցրածը։ Սա շատ լավ համատեղվում է հակացելյուլիտային մերսման հետ։ Հակացելյուլիտային մերսումը մի քանի անգամ դառնում է ավելի արդյունավետ, երբ հաճախորդը ընդունում է սեանս։ Ապրիլ-մայիսին պետք է սկսեն գալ, որտեղ ծովափ գնալուց է ցելյուլիտը դառնում ակտուալ։ Ասենք այո։ Քան ձմեռը կանայք կարող են մի քիչ ասենք թե այսպես ասած մտածեն մեկավով է տեսնելու։ Կանայք գալիս են հենց այդ շրջանում, ինչպես դուք գուշակեցիք։ Այն բալզամները, որ դրած էր Տիկին Մովսյան, դրանք կրկին էս բանի մեջ ինչ ձևով եք օգտագործում, որպես ինչ։ Չգիտեմ, նկատեցիք թե չէ, այնտեղ կան ֆարսունկաներ, որտեղ լցվում են այդ բալզամները, նույնպես Կրասնոյարսկից են բերված, դա բուսական, եթերային բալզամներ են, արեխովը զբիրաբոյնի, ռիպեյնը, էվկալիպտովի մյատնի։ Եվ նրանք սկսում են փչել, հագեցնել օդը տակառիկում, խոնավացնում են հենց այդ բալզամները։ Զանգ ընդունենք, շարունակենք, լսում ենք, ալո, ալո, հա, զանգը անջատվել է։ Այդ բաները անուշահոտությունները, այսպես ասենք, եթերային յուղերը, բալզամները կրկին ցուցումներ ունեն, թե ուղղակի ասենք թե այնքան որ
Ունեն, բայց դա մենք չենք ընտրում։ Մենք ընտրում ենք ծրագիրը, ինչպես սկզբում տեսակ տաբլոյի վրա, ծրագիրը, որով հաճախորդը ընդունելու է սեանսը։ Այսինքն, եթե մենք ընտրում ենք սիրտանոթային համակարգ, կմիանա ինչ-որ մի բալզամ այնտեղ։ Օրինակ, հնարավոր է միանա միատնի բալզամ։ Եթե մենք ընտրում ենք Արմենվիշես այդ ծրագիրը, նյութափոխանակության հետ կապված ծրագիրը, միանում են ուրիշ ֆարսունկաները, որոնք փչում են ուրիշ բալզամներ, այսինքն տակառիկը ամբողջովին գեր ավտոմատացված է, նա ինքն է ընտրում, թե ինչ բալզամ պետք է հիմա փչի, կախված այն ծրագրից, որը մենք ընտրել ենք սկզբում։ Նաև ղեկավարվում է ջերմաստիճանը 50-ից մինչև 75 աստիճան։ Խնդրում եմ մի անգամ էլ ասեք ցուցումները արդեն այդ մասի, եթե մերսում է եւ այլն, եթե դա չի համընկնում գալո խցիկի հետ ենթադրենք ինչն է։ Հալո խցիկի հետ ունենք, այնտեղ շնչառական ուղիների ծրագիր ունենք, որը կարելի է համատեղել հալո խցիկի հետ եւ դիմադրողականությանը վերաբերվող ծրագիր ունի Արոմաֆիտոսաունա, որը նույնպես կարելի է համադրել հալոթերապիայի հետ։ Դա դիմադրողականությունը բարձրացման կուրսերն են, որը հալոթերապիան նույնպես դրանով զբաղվում է եւ շնչառական բրոնխիտները եւ թոքաբորբից հետևանքները։ Այսինքն այդ դեպքում մենք կարող ենք համատեղել։ Մի զանգ ընդունենք, եթե որ այս անգամ էլ չկտրվի, լսում ենք ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Մի հարց կարելի է, չէ՞, Քրիստիան։ Ճիշտն ասած, մի ամիս առաջ ես վիրուսով հիվանդացա, հարբուխ էր, գրիպ էր, չիմացա, շատ ուժեղ։ Նրանից հետո լավացել եմ, բայց պարանոցի շրջանում, պարանոցը հենց սկսում է այդ անմիջապես կզակի մոտ հայտնաբերվել է ավշային գեղձերի մեծացում ու քոր ունի ինքը։ Հիմա ճիշտ ասած ուզում եմ իմանամ դա է պատճառը, որ հիվանդանալուց հետո եղավ, վտանգ կա թե չկա։ Հետո գիտեք, ես հաճախակի հիվանդանում եմ, քրոնիկական հազ ունեմ, բրոնխիտ ունեմ, ու նույնիսկ այս ժամանակ եթե մի քիչ սառը ջուր խմեմ, կողորտս անմիջապես ցավում է։ Ուզում եմ իմանամ, կարող եմ օգտվել մեր բժշկի ասած այդ։ Ինչ կասեք։ Կարող եք օգտվել, բայց այստեղ մի քանի հետազոտություն է պետք կատարել, որպեսզի մենք հասկանանք։ Առաջին հայացքից թվում է, թե ոնց որ թե ինքը ունի ցուցումներ գալոթերապիայի եւ միգուցե եւ այդ մնացածի, բայց ոչ մեկ չի կարող ուղղակի հեռախոսով։ Սա ախտորոշում չէ, մենք պետք է հասկանանք ինչից է մեծացել ավշային հանգույցը եւ արդյոք դա ավշային հանգույց է թե ոչ։ Մենք պիտի հասկանանք, որ ասած կոկորտը սկարմրում է, այսինքն պետք է հանձնել նաեւ երևի բականալիս քսու կոկորտից հասկանալ ինչ միջավայր է, պաթոգեն միջավայր է իր կոկորտում տիրում, այսինքն մենք կարող ենք հետազոտել, ուղղորդել եւ հետո երբ մեր համար հասկանալի դառնա ախտորոշումը արդեն, ախտորոշումը կայանա, նոր կարող ենք նշանակել բուժում։ Տիկին Գոհար, երբ որ մենք այս ամեն ինչը նկարում էինք, այնտեղ կար մայրիկ, որը բերել էր իր բալիկին, եւ գիտեք, որ լրագրողները միշտ ուզում են մի բան գտնեն, էլի, ասենք մի հատ թող խոսա տեսնենք, միգուցե ինքը ասի, որ շատ վատ է եւ այլն, դարձնենք սենսացիա։ Մենք խոսացրեցինք, ստացանք լրիվ հակառակը, եկեք լսենք։ Իմ բալիկը ծնվել է անհաս, ուներ ծանր շնչառական խնդիրներ։ Մենք սկսեցինք հաճախել այս առողջության կենտրոն, արդեն սկսեց փոփոխությունը նկատվել, օրգանիզմը ամրացավ, շնչառությունը համեմատաբար թեթևացավ, մենք սկսեցինք հրաժեշտ տալ հորմոններ պարունակող դեղորայքներից, հիմա ինքը ահագին լավ է զգում, ինքնազգացողությունը լավացել է, հիվանդությունները հեշտությամբ է հաղթահարում, մենք շատ շնորհակալ ենք այս առողջության կենտրոնից, շատ գոհ ենք։ Հոյակապ երեխա, գույնից ամեն ինչից երևում է, որ թթվածնի ընկալման հետ ոչ մի խնդիր չունի եւ տեսքից նման էր գիտունիկի։ Գիտունիկ, այո։ Եկեք զանգը ընդունենք, լսում ենք։ Ալո։ Ալո։ Բարև ձեզ։ Լսում եմ։ Բարև ձեզ։ Մենք էլ ձեզ ենք լսում, հարցը տվեք։ Ես ուզում եմ իմանալ, ձեր մոտ ալերգիան բուժում եք դուք։ Ինչ ալերգիայի մասին է խոսքը տիկին, եթե մաշկային է, ուրիշ հարց է դա, միգուցե ալերգիան ասենք սկսվում է ֆրշտոսներով, շատ։ Հասկանալի է։ Քթից հոսում է եւ աշկերը քոր է գալիս։
Սեզոնային բնույթ է դա։ Սեզոնային է, թե գիտեք ինչից է սկսվում, թե ուղղակի անսպասելի։ Ահա, ասեք։ Սեզոնային։ Այդ գարնանային, որ ասում են, հա։ Թվում է օդից է էլի ինքը։ Հասկացա։ Լավ, ահա։ Դե թվում է թե ցուցված է, բայց ինչպես նման է պալինոզի, դե այդ ժամանակ մենք ստուգում ենք իմունոգլոբուլինի քանակը արյան մեջ պարտադիր եւ եթե դա ալերգիկ ռեակցիա է լինում է այն բարձր, մեր մոտ իմունոգլոբուլին իջնում է չորնատրիքլորի ազդեցության տակ, երբ այնները թափանցում արյան մեջ, պարտադիր իջնում է իմունոգլոբուլին եւ մենք ունենք մեծ քանակի դրական արդեն փորձ պոլինոզի բուժման մեջ, բայց ամեն դեպքում միջև չկատարվի կոնսուլտացիա, միջև մենք չզրուցենք ավելի մանրամասն հիվանդի հետ, մենք չենք կարող այսպես հեռվից հեռու ախտորոշել։ Դուք ունեք տենց կայուն կապեր մեր երկրի Երևանի լավագույն բժիշկների հետ տարբեր ոլորտների, որ կարող եք միշտ դիմել եւ նրանք օգնեն ձեզ։ Ոչ այնքան վաղուց, մենք սկսել ենք համագործակցել ալերգոլոգիայի եւ իմունոլոգիայի կենտրոնի հետ եւ նրանք շատ հետաքրքրված էին մեր աշխատանքով, իսկ մենք հետաքրքրված էինք իրենց հետազոտություններով եւ իրենց սարքավորումներով գերժամանակակից եւ շատ ուրախ էինք, որ կան այդպիսի սարքավորումներ այժմ Հայաստանում։ Նրանք ունեն նաեւ շատ լավ մասնագետներ, ալերգոլոգներ, որոնք միշտ պատրաստ են մեզ օգնել այսպիսի նմանատիպ հարցերում։ Դե շատ քիչ ժամանակ է մնացել, Տիկին Գոհար, շնորհակալություն ձեզ, որ եկաք եւ ավելի մեծ շնորհակալություն, արդեն ես դա ասում եմ մեր հեռուստադիտողների կողմից էլ, որովհետեւ այն ինչ որ դուք արել եք, դա իսկական մաքուր նախաձեռնություն է։ Այսինքն դուք տեսել եք, ուսումնասիրել եք, ինձ թվում է, եւ դա համընկավ, ինչպես դուք ասեցիք, որոշ քանի տարի առաջվա դեպքերի հետ, որ դուք սկսես թվալ, որ նման տեսակի մոտեցումը շատ ճիշտ կլինի, լրացնում եք արդեն եղածը, ոչ թե ուզում եք փոխարինեք, եւ իհարկե դա այլընտրանքային բուժման տեսակներից մեկն է, որը չի հերիքում մեզ, երբ որ մենք գտնում ենք ուղղակի դասական բժշկության դաշտում, բժիշկները իրենք գիտեն ձևերը բուժելու եւ այլն, բայց սիրում են անել այն, ինչ որ իրենք Բայց բժիշկները շատ են սիրում մեր մոտ բուժվել, ես ձեզ ասեմ, այո։ Եղավ, շատ շնորհակալություն, Գոհար Մովսեսյանն էր այստեղ, պրոֆեսոր Մովսեսյանի անվան առողջության կենտրոնի տնօրենը, շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։